Սա քիշմիշ խելոյինն է։ Սա էլ է խելոյին։ Նույնպես խելոյին է։ Այս ճյուղը ապրիլի 24-ին դրած պատրաստն է։ Սա մայր վազի ճյուղի հաստությունն է։ Սա արդեն պատվաստի հաստությունն է, կրկնակի հաստացել է։ Եվ նայեք, ինչ աճ է տվել։ Որ համոզվեք, նայեք, որ հիմնական վազը կանաչ է, հիմնականը սա է, դեռ կանաչ է, չի սևացել։ Խորհուրդ եմ տալի բոլորին հին այգիները նորով փոխարինելու համար օգտվել չորը չորի վրա պատվաստ դնելուց։ Եվ հին կանաչը կանաչի վրա չի կպնում, կախված է եղանակի։ Դե 10 օր հով եղավ, 3 օր, 4 օր շոգ եղավ, չի կպնելու։ Իսկ սա արդեն դնում ենք ապրիլի 24-ին, առաջին անգամ դնում ենք մարտի սկզբին, մարտի կեսերին, երբ որ գիտաշարժը դեռ չի սկսվել։ Երկրորդ անգամ դնում ենք գիտաշարժից հետո։ Երրորդ անգամ կանաչի վրա կարող ենք դնել նաև չորի կտրոնը։